ընդունում են տեսքով ճանապարհում խելքով։ Հայտնի ժողովրդական ասացվածքը կարծես հենց գրասենյակային աշխատողների համար ասված լինի։ Եթե կինն աշխատում է լուրջ հիմնարկում, մասնակցում է բանակցությունների և ներկայանում է չափազանց բաց, գրավիչ կամ էլ սպորտային համազգեստով, սեղանի մյուս կողմում նստածի համար դժվար կլինի լուրջ ընդունել նրան և այն կառույցը, որը ներկայացնում է։ Դրես կոդի կանոնները սովորաբար կախված են լինում կազմակերպության առանձնահատկություններից, այն համարվում է կազմակերպության կորպորատիվ մշակույթի շարունակությունն ու դրա ֆիրմային անվանումի անբաժան մասը։ Աշխատակցի համապատասխան արտաքին տեսքը կարևոր նշանակություն ունի։ Այն մատնանշում է գործերի ընթացքը կազմակերպությունում, ցույց տալիս հարգանք աշխատանքային գործընկերների ու հաճախորդների նկատմամբ։ Աշխատակցի հագուստի հետ կապված պահանջները կարող են մանրակրկիտ նկարագրված լինել նաև աշխատանքային պայմանագրում, այն խախտելու դեպքում նախատեսելով նաև պատասխանատվություն։ Քանի որ մեր բրենդը ներկայացված է 30-ից բարձր տարիքային կանանց համար, ովքեր իրենց կյանքում և աշխատանքում արդեն կայացած են, ես կփորձեմ ներկայացնել մի քանի հետաքրքիր օֆիսային լուքեր։ 2016 թվականը առաջարկում է շատ հետաքրքիր օֆիսային որոշումներ, որոնք շատ զուսպ են իրենց ֆասոններում։ Դասական ոճը իհարկե այս տարի ևս շատ ակտուալ է, երբևիցե չի կարող դասական ոճը խամրել։ Օֆիսային աշխատանքում ամենահարմար ոճը իմ կարծիքով հենց դասական ոճն է։ Բանկային աշխատողների և հենց օֆիսային աշխատողների համար միանշանակ ես կառաջարկեմ նմանատիպ տաբատներ, որը կարող եք համադրել նմանատիպ վերնաշապիկով։ Դասական շալվարները ավելի սլացիկ են դարձնում մեր կառուցվածքը և ավելի սոլիդ տեսք են հաղորդում մեզ։ Օֆիսային աշխատանքում պետք չէ խուսափել նմանատիպ պրինտերից, քանի որ նրանց գույները շատ խամրած են, իսկ պրինտերը շատ փոքր են, այդ իսկ պատճառով պետք չէ խուսափել, ընդամենը տաբատը կամ շրջազգեստը կարող է լինել միատոն։ Դրեսկոդը ենթադրում է, որ չի կարելի 2 օր անընդմեջ կրել միևնույն հագուստը։ Դուք պետք է նվազագույնը 3-4 զույգ անդրավարտիք ունենաք, 2-3 բաճկոն, նվազագույնի 5 վերնաշապիկ, ընդ որում դրանք պետք է համահունչ լինեն իրենց գույնով, ձևով, այնպես որ հնարավոր լինի համադրել։ Կարող եք կրել այսպիսի երկար ժակետներ, որոնք կարծում եմ շատ պրակտիկ են և գույնն էլ չպարտադրող են, թե ազատ ոճում, թե օֆիսային ոճում նմանատիպ ժակետները ձեզ կարող են հաղորդել դասական տեսք։ Այս տարի շատ ակտուալ են նմանատիպ երկշերտանի հագուստը։ Ներքևի հատվածից թվում է, թե վերնաշապիկ է վրայից սվիտեր, բայց այս հագուստը երկշերտանի հագուստ է կոչվում։ Նմանատիպ հագուստներ այս տարի շատ կտեսնեք, թե զգեստի տեսքով, թե բլուզների տեսքով։ Շատ հարմար է կրկին դասական շալվարների հետ համադրելիս։ Նմանատիպ սև և սպիտակ դասական զգեստը կարծում եմ շատ գեղեցիկ կնայվի 30-ից բարձր տարիքի կանանց համար, որը կարծում եմ շատ սոլիդ տեսք ունի։ Գրասենյակային դրեսկոդ հասկացությունը կիրառության մեջ է մտել նախորդ դարի 80-ականներին Մեծ Բրիտանիայում։ Հենց այդ ժամանակ էր, որ կանայք ակտիվ մուտք գործեցին տղամարդկանց աշխարհ։ Նրանք մտան քաղաքականություն, բիզնես, հասարակական այլ ոլորտներ, ու որպեսզի իրենց կանացիության ու սեքսուալության պատճառով տղամարդկանց ուշադրությունը չշեղեն, որոշեցին նրանց պես հագնվել։ Այս գաղափարը ոչ բոլոր կանանց սրտով էր։ Նրանք ուզում էին մնալ ոճային, ժամանակակից և նորաձև։ Այդ ժամանակ դիզայներները սկսեցին մտածել, ինչպես վարվել, որ միաժամանակ ընդգծվի և կնոջ անհատականությունը, և կանացիությունը, բայց և պահպանի աշխատանքային տեսքը։ Կարծում եմ 30-ից բարձր կանայք չեն կարող հրաժարվել իրենց զարդերից, և այդ իսկ պատճառով չեմ կարող բացառել ընդհանրապես զարդերի օգտագործումը։ Միգուցե բնական քարերը շատ տեղին լինեն այստեղ, նաև կարող են կրել ոսկուց ինչ-որ մի բան, կամ մատանի, կամ ականջողեր, նաև կարող են լինել շատ փոքրիկ շարֆիկներ։
Ինչ վերաբերվում է պայուսակին, կարծում եմ պետք չի ինչ-որ կտրուկ գույներ կամ ուսապարկ, իհարկե անհամատեղելի են նման տեսակի պայուսակները, ավելի սոլիդ, կանացի, սև, տարողունակ պայուսակները շատ տեղին կլինեն։ Ինչ վերաբերվում է կոշիկներին, փոքրիկ կրունկը շատ տեղին կլինի օֆիսային լուքի համար։ Նաև կարող են լինել սև և տափակ կամ բեժ գույնի կոշիկներ։ Օֆիսային մեյքափը պետք է լինի ցերեկային, աչքերը շատ թույլ ընկծված, միգուցե միայն տուշ և թույլ, այսինքն բաց գույնի շրթներ, իսկ մազերը պետք է լինեն ուղղակի շատ գեղեցիկ խնամված, հարդարված։ Ցանկալի է, որ մազերը միշտ լինեն հավաքված։ Գրասենյակային հագուստը պետք է լինի չափավոր խիստ, բայց ոչ ձանձրալի, հատկապես որ առաջիկայում ամառ է։ Կարող եք գույների և ոճերի համադրության հետ փորձարկումներ անել, բայց մի պայմանով՝ ծայրահեղության մեջ չընկնել։ Մասնագետները պարզել են, որ կնոջ ճիշտ ընտրված հագուստը բարձրացնում է տրամադրությունն ու աշխատունակությունը։ Խելամտորեն մոտեցեք գրասենյակային դրեսկոդին, ասում են, կարիերային օգնում է նաև հագուստը։ Միշտ հիշեք այդ մասին։